Շնորհակալություն, մեծ արգո պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգի 33-րդ հարցով կառավարության հավանությանն է ներկայացվում ոստիկանության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ և փոփոխություն կատարելու մասին օրինագիծը, որի ընդունումը պայմանավորված է խոշտանգումների հնարավոր դեպքերը կանխարգելելու նպատակով ոստիկանության ստորաբաժանումներում տեսագրող և տեսաձայնագրող համակարգերի կիրառման իրավական հիմքերի ամրագրման անհրաժեշտությամբ։ Մասնավորապես, օրինագծում նախատեսվում է ոստիկանության շենքերի մուտքերն ու ելքերը, հարցաքննությունների և օպերատիվ հարցումների համար օգտագործվող սենյակները կահավորել համապատասխանաբար տեսագրող ու տեսաձայնագրող համակարգերով։ Նախագծով սահմանվում է նաև այդ տեսագրությունների և տեսաձայնագրությունների իրականացման նպատակը, պահպանման ժամկետները և երրորդ անձանց փոխանցելու դեպքերը։ Ընդ որում, օրինագծի երրորդ հոդվածով հստակ ամրագրվում է, որ ոստիկանության ստորաբաժանումները տեսագրող ու տեսաձայնագրող համակարգերով ամբողջությամբ պետք է կահավորված լինեն օրենքն ուժի մեջ մտնելուց հետո 3 տարվա ընթացքում։ Բացի այդ, ոստիկանության մասին օրենքի 22-րդ հոդվածով հստակեցվում են ոստիկանության ծառայողների կողմից շարժական տեսաձայնագրող կամ լուսանկարանող տեխնիկական միջոցների կիրառմամբ ոչ գաղտնի վերահսկողության ընթացքում այդ մասին բանավոր նախազգուշացման դեպքերը։ Ծառայողի կողմից բանավոր կարգով նախազգուշացվելու են ոստիկանության ծառայողի հետ անմիջականորեն հաղորդակցվող բոլոր անձիկ։ Օրինագիծը համաձայնեցվել է շահագրգիռ մարմինների հետ և լրամշակվել պետաիրավական նախարարական կոմիտեում հնչեցված առաջարկների հիման վրա։ Կցանկանամ նաև ընդգծել, պարոն փոխվարչապետ, որ օրինագծի ընդունմամբ հատկապես կերաշխավորվի աջակցություն Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանությանը Հայաստանի Հանրապետություն ԵՄ ֆինանսավորման համաձայնագրի շրջանակներում ԵՄ-ի կողմից տրամադրվող ընդհանուր բյուջետային օժանդակության ծրագրի խոշտանգումների դեմ պայքարին ուղված մասով Հայաստանի կողմից ստանձնած պարտավորության կատարումը։ Այդ պատճառով առաջարկում եմ օրինագծին հավանություն տալ և միաժամանակ կառավարության որոշմամբ անհետաձգելի համարել դրա ընդունումը ազգային ժողովի կողմից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, հարցեր։ Խնդրեմ, պարոն Բադասյան։ Շնորհակալություն, բնականաբար նախագիծը երկար քննարկվել է և դրական փոփոխություն է մարդու իրավունքների օրակարգում։ Կարևոր փոփոխություն է, բնականաբար հետագայում պետք է նաև քնչական մարմիններում նման սարքեր տեղադրվեն, այդ ուղղությամբ էլ աշխատանք պետք է տարվի, և միայն մեկ տեխնիկական առաջարկ սահմանված է, որ քրեական դատավարության սահմանված կարգով տեսանկարման արդյունքները տրամադրվում, հղումա կատարված կոնկրետ հոդվածի, քանի որ նոր քրեական դատավարության օրենսգիրք ենք ունենալու շուտով, առաջարկում ենք հոդվածին հղում չանել, ուղղակի նշել, որ տրամադրվում է քրեական դատավարությամբ սահմանված կարգով, որպեսզի հետագայում նորից չգանք ստեղ փոփոխություն չանենք հոդվածի մասով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ընդունեք գիտություն։ Խնդրեմ, պարոն Թաթույան։ Շնորհակալություն, պարոն փոխվարչապետ, բարև ձեզ, հարգելի գործընկերներ։ Ես ուզում եմ ինքս նույնպես կարևորել այս նախագիծը, սա Եվրոմիության հետ Հայաստանի կնքած համաձայնագրի շրջանակում է, բյուջետային աջակցության ծրագրի, այդ ծրագրի համանախագահներ են ընդ որում արդարադատության նախարարը, մարդու իրավունքների պաշտպանը և Եվրոպական միության պատվիրակության ղեկավարը, սա կնպաստի Հայաստանի նաև միջազգային պարտավորությունների կատարմանը, և մենք այստեղ կարևորում ենք թե ոստիկանության հետ աշխատանքը արդյունավետ, թե արդարադատության նախարարության հետ աշխատանքը, միայն թե պարոն փոխվարչապետ, մի քանի նկատ առում կա, որ երեկ և այսօր ենք նկատել մասնագիտական դատավարական տեսանկյունից, որ կարող է խնդիր առաջացնել անձի իրավունքների տեսանկյունից, ես հիմա դրանք չեմ առաջադրում քննարկման համար, պարզապես հնչեցնում եմ և նշում, որ ազգային ժողովում ես կարծում եմ այդ հանձնաժողովում հավանաբար քննարկման ընթացքում հաշվի կառնենք, օրինակ այստեղ դրույթ կա, որ այդ նպատակով արված տեսաձայնագրությունները դատավարական ամրագրման ձև չեն և քրեական գործիով նյութերին չեն կծվում։ Հիմա ես նոր մտածում էի, որ կարող է դա, այսինքն և դրանից առաջել իհարկե, որ կարող է խնդիր առաջացնել, եթե օրինակ այդ դեպքով վարույթ իրականացվի, հետագայում դրա նյութերի վարույթին կցել չկցելու առումով և որպեսի նաև ապացուների հետ միասին գնահատում անցնի։ Եվ ևս մեկ հարց կար, որը դարձյալ քննարկման առարկա է,
այդտեղ հասկանում եմ, որ այս պահին միգուցե ռադիկալ լուծումներ հնարավոր չէ, որովհետև սա պիլոտային ծրագիր է, բայց ամեն դեպքում պետք է պրակտիկան էլ ուշադիր լինենք, ինչպես է զարգանում, որ այնպես չստացվի, սա օրինակ անձինք, ովքեր չունեն դեռ դատավարական կարգավիճակ, նաև ֆորմալ առումով կասկածանքի հիմքեր էլ չկա, բայց վատ վերաբերմունքի հարց առաջանալու դեպքում, օրինակ նույն ՎԿ-ն եւ այլն, հարցակննվեն ոչ այդ սենյակներում, բայց նորից եմ շեշտում, այս պահին ես ինքս էլ եմ կարծում, որ ամբողջը կարգավորել հնարավոր չէ, որովհետև պիլոտային ծրագիր է, առավելապես այն առաջի հարցի հետ կապված մենք ազգային ժողովում կաշխատենք։ Շնորհակալություն։ Շատ լավ, պարոն Թաթույան, այլ արձագանքներ, ելույթներ, առաջարկում եմ այդ դեպքում այս տեսքով ընդունել և հետագա քննարկումները արդեն կտեղափոխվեն ազգային ժողովի հանձնաժողով, որտեղ էլ այս դեպատը կարծում եմ կստանա իր հանգուցալուծումը։ Ովքեր են դեմ օրենքի նախագծին հավանություն տալուն, դեմ չկա, նախագիծն ընդունված է։